Վարչապետը Հյուսիսային Եվրոպա, Բալթյան երկրների ձևաչափի արտգործնախարարությունների ներկայացուցիչներին է ներկայացրել խաղաղության համաձայնագրին և սահմանազատմանն առնչվող գործընթացները։ Ալեն Սիմոնյանը Վրաստանի խորհրդարանի նախագահի հետ քննարկել է տարածաշրջանային զարգացումներին վերաբերող հարցեր։ Համբուրգում Հայաստանի փոխարտգործնախարարը ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալի հետ քննարկել է Հայաստանում կայանալիք COP17-ի աշխատանքները։ Բնական գազի ոլորտում Ադրբեջանի հետ նոր նախագծերի համար մեծ ներուժ կա։ Էրդողան։ Ադրբեջանն աչքի է ընկել գլոբալ էներգետիկ անվտանգության հանդեպ հավատարմությամբ։ Թրամփ։ Ռուսական հուշագիրն ավելի շատ վերջնագրեր, քան առաջարկներ է պարունակում։ Զելենսկի։ Ստամբուլյան բանակցություններից հետո Ուկրաինան պատվիրակություն է ուղարկել Վաշինգտոն։ Պուտին-Թրամփ-Զելենսկի բանակցությունների հնարավորությունը մոտ ապագայում քիչ հավանական է։ Պեսկով։ Իսրայելական ուժերը կրակ են բացել Ռաֆահ քաղաքի ուղղությամբ։ Կան զոհեր։